Մարտի 17-ին ոստիկանության պետական պահպանության գլխավոր վարչությունում տեղի ունեցավ օպերատիվ խորհրդակցություն, որի ընթացքում քննարկվեցին վարչության այս տարվա աշխատանքների արդյունքները և նախանշվեցին անելիքները։ Նույն օրը աշխատակիցների հանգիստը կազմակերպելու նպատակով վարչությունում բացվեց շախմատի սենյակ։ Գլխավոր վարչությանը հյուր եկած Դինամո մարզական հասարակական կազմակերպության աշխատակիցներն իրենց հետ բերել էին նաև նվերներ, շախմատի տախտակներ ու ժամացույցներ, թենիսի սեղան ու գնդակներ։ Նման սենյակ ունենալը ակտիվ հանգիստ ապահովելուց բացի հիանալի հնարավորություն է նախապատրաստվելու մարտական ու ֆիզիկական ամենամյա ստուգարքներին։